Ձերդ գերազանցություն, դիմում եմ ձեզ 150,000 հայերի անունից, որ բռնի տեղահանվել ենք Լեռնային Ղարաբաղի մեր տներից և շարունակում ենք փափագել մեր հայրենիք վերադառնալու օրվա մասին։ Շվեյցարիայի ազգային խորհրդի կողմից 244259 համարի բանաձևի ընդունումը մեր ժողովրդին հույս է տվել, որ մենք նախնյաց հող վերադառնալը դեռևս հնարավոր է։ Կանտոնների խորհրդի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հետագա հավանությունը ավելի է ամրապնդել այս հույսը։ Այժմ, երբ բանաձևը մոտենում է իր վերջնական փուլին, մենք նայում ենք Շվեյցարիային, այդ հույսը կենդանի պահելու համար։ Մենք հարգանքով խնդրում ենք ձեզ չհակադրվել որոշմանը, երբ այն կներկայացվի կանտոնների խորհրդի 2025 թվականի մարտի 18-ին։ Ձերդ գերազանցություն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի իրավունքը հիմնավորված է միջազգային իրավունքով և համընդհանուր ճանաչված մարդու իրավունքների նորմերով։ Ավելին, մեր իրավունքը հաստատվում է Արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշմամբ, որը պարտավորեցրել է Ադրբեջանի Հանրապետությանը ապահովել Լեռնային Ղարաբաղից 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո բռնի տեղահանված անձանց անվտանգ, անխոչնդոտ և արագ վերադարձը։ Այն հետագայում ամրապնդվել է Եվրոպական խորհրդարանի երկու բանաձևերով, որոնք ընդունվել են 2024 թվականի մարտին և հոկտեմբերին, և երկուսն էլ ուղղակիորեն կոչ են անում Ադրբեջանին համագործակցել Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ և երաշխավորել նրանց անվտանգ ու արժանապատիվ վերադարձը։ Սակայն Ադրբեջանը շարունակում է անտեսել իր միջազգային պարտավորությունները և գործել անպատժելիորեն։ Այն նույն ներկայումս Բաքվում կեղծ դատավարություններ է անցկացնում ապօրինաբար ձերբակալված հայ քաղաքացիների, ռազմագերիների և Լեռնային Ղարաբաղի ղեկավարների դեմ։ Վերջերս այն հայտարարեց Բաքվում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակի փակման մասին։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հակամարտություն չի փնտրում։ Մենք փնտրում ենք միայն հնարավորություն վերադառնալու մեր հայրենիք այնպիսի պայմաններում, որոնք կապահովեն մեր անվտանգությունը, կպաշտպանեն մեր իրավունքները և կապահովեն մեր արժանապատվությունը։ Մենք հորապես հուսով ենք, որ ձերդ գերազանցությունը կաջակցի այս բանաձևի ընդունմանը, որը առաջարկում է երկխոսություն և միջնորդության հարթակ, որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև արդարացի և տևական խաղաղության ուղղությամբ կարևոր քայլ։